Շնորհակալ եմ, շնորհակալ եմ եւ հարցերի համար, եւ դիտարկումների, եւ քննադատության։ Հարգելի գործընկերներ, իրականում սա եւս մի քայլ է դեպի պրոֆեսիոնալ բանակ, որովհետեւ մենք հիմա հնարավորինս ավելի շատ ուշադրություն պիտի դարձնենք բանակի համալրմանը պայմանագրայիններով։ Այսինքն նույն պաշտպան հայրենիացի պոտենցիալ կոնտինգենտի հետ աշխատանքը պիտի դառնա ավելի թիրախային, ավելի պրոֆեսիոնալ, ինչը մենք ամեն տարի կատարելագործում ենք ու թվաքանակի ավելացումը հենց դրա վառ ապացույցն է։ Անդրադառնամ մի քանի հարցերի, մասնավորապես հաճելի եզրույթը, երբ ես կիրառել եմ հանրային հեռուստատեսության եթերում, խոսքը նրան է վերաբերել, որ հարգելի գործընկերներ, եթե կառավարությունը ունի ստանձնած պարտավորություն, ստանձնած պարտավորություն փորձում է կատարել ու պարզում է, որ դա հանրությանն էր նաև հաճելի, այսինքն ինչ անենք, հրաժարվենք, ասենք ընդդիմությունը նեղվել է, որ հաճելի բան ենք բերում, հետ տանենք։ Իհարկե չենք անելու։ Դրան է վերաբերում հաճելի եւ ոմանց համար գուցե էլի հաճելի, բայց տհաճ։ Ինչ վերաբերում է նրան, որ մենք այլ պարտավորություններ էլ ունենք, մասնավորապես ՀԱՊԿ-ին հղում կատարեցիք, չպիտի մոռանանք ինչ է տեղի ունեցել մեր երկրի հետ 22 թվականին եւ ինչպես են դրան արձագանքել մեր պայմանագրային գործընկերները։ Բնականաբար պիտի դրան լիներ ադեկվատ արձագանք, ինչը մեր կողմից կատարվել է եւ շարունակում է կատարվել։ Կարծում եմ, սա յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացի հասկանում, կարևորում ու բարձր է գնահատում։ Ինչ վերաբերում է այն հարցին, որ ԳՌՏ-ն գնահատում է ու ինչ որ մեկին ցածր է գնահատում կամ ինչ որ միավորի, եւս մի անգամ նշեմ, որ սա համալիր գնահատական է։ Ու քանի որ ես տեխնիկայի մասին խոսեցի համալրման, որպեսզի հարցեր չառաջանան, այ ուրեմն տեխնիկա չկա դրա համար։ Ոչ, հարգելի գործընկերներ, տեխնիկա կա, տեխնիկան կավելանա ու ես փակ քննարկման ժամանակ ձեզ նման առաջարկ արել եմ, օրինակ պարոն Աբրամյան ներկա չի գտնվել, ձեր ֆրակցիան ընդհանրապես ներկա չի գտնվել։ Ես հիմա հրապարակային եմ հրավիրում ազգային ժողովի ընդդիմադիր երկու խմբակցություններին առաջիկայում օր ասել, դուք ասեք, օրը դուք ընտրեք, ես կհարմարվեմ, եթե լինեմ Հայաստանի Հանրապետությունում, ես անձամբ ձեզ ուղեկցեմ, ցուցադրեմ վերջին տարիներին մեր կողմից ձեռք բերված սպառազինությունը եւ ռազմական տեխնիկան։ Հուսամ չեք մերժի, հրավերը կընդունեք։ Պարեկ սահմանին ծառայող զինվոր։ Շատ է շահարկում այս հարցը, Տիկին Գրիգորյան, բայց սա հիմա այնքան էլ իրականության հետ աղերս չունի, որ պարեկը ավելի շատ է ստանում, քան տրված է այդ հնարավորությունը զինվորին։ Այսօր մեր բազմաթիվ պատրաստված զինվորներ գուցե կրկնակի անգամ ավել են ստանում պարեկներից։ Դե գիտեք, բազայինը հասկացանք, բազայինը գիտեք, որ բազայինը եթե փոխվի, ամբողջ համակարգինը պիտի փոխվի ու դա հսկայական աշխատանք է։ Կառավարությունը նաև դա է պլանավորում, իհարկե դա մյուս կառավարության խնդիրը կլինի ու մեծապես ամեն ինչ կորոշի Հայաստանի Հանրապետության քաղաքացին 2026 թվականի ընտրություններին, բայց այն որ փոխվարչապետի գրասենյակը դա քննարկում է, գիտեմ, որ դրա նման քննարկումներ կան, բայց երբ ունակ կլինի մեր հնարավորությունները, երբ կլինեն, որ մենք գնանք դրան, դա ընդ որում միայն իշխանության խնդիրը չի, դա նաև ընդհանուր խնդիր է, մեր ողջ հանրությանն է վերաբերում, այդ թվում նաև ընդդիմությանը։ Կարծում եմ, որ մեր տնտեսական զարգացումը, որ այսօր Հայաստանը ունի և այն հնարավորությունները, որ նշմարվում են, մենք դրան կհասնենք։ Եվ ավարտելով խոսքս, հարգելի գործընկերներ, կոչ եմ անում կողմ քվեարկել կառավարության նախաձեռնությանը,